Լրատվամիջոցների պատասխանատվությունը մենք չենք կրում։ Տեսա ձայնագրարարը։ Տեսա ձայնագրարարը։ Այսինքն մենք էս պահից Բայց դրանից ունենալու ենք միայն, ճիշտ է, մեզ Կարող եք միջնորդել, քննարկել տրամադրություն։ Տեսա ապագան։ Ուղարկություն սկսենք ներսից, լրատվամիջոցները սպասեն դուրս։ Խնդրեմ լրատվամիջոցներ։ Մի քիչ էլ գնացեք։ Աշխատակիցներ, գնացեք մի փոքր վեր։ Բացում ենք այն դուռը, որ Էլ արկել մի բացեք։ Ղուկասյանն է Մի սխալ, մի քիչ հետ գնացեք։ Այսպես թե հետ ենք գնալու, բացեցիք, մտաք, հետ ենք գնալու։ Հարգելի լրագրողներ, չէ, խուզարկությունը դա գաղտնի քննչական գործողություն է։ Խնդրում ենք տեսաձայնագրությունները այս պահին դադարեցրեք, որպեսզի վարույթ իրականացնող մարմինը քննիչը, այսինքն ես տեսաձայնագրության միջոցով իրականացնենք խուզարկությունը, լավ։ Խնդրենք ներկայանալ։ Շիրակի մարզային քննչական վարչության ավագ քննիչ Վիրապ Հովհաննես Սաֆարյան։ Սաֆարյան, Այո։ պարոն Սաֆարյան, իսկ երեկ չի կատարվել խուզարկություն առգրավում լրատվամիջոցների ամենայն Ես տեղյակ չեմ, դա մեկ այլ քրեական վարույթ է, որը քննվում է հակակոռուպցիոն կոմիտեում։ Ես կարող եմ ձեզ Սա ինչ վարույթ է, նոր վարույթ է քրեական։ Նախաքննության վերաբերյալ տվյալներ ես պահին չեմ կարող հայտնել։ Այսինքն սա երեկվա գործի հետ կապ չունի, այն ինչ տեղի ունենում այսօր։ Ոչ, չունի, սա այլ վարույթ է։ Խնդրում եմ հետ գնացեք, տեսաձայնագրությունները անջատեք, որպեսզի մենք իրականացնենք մեր գործողությունը։ Շատ լավ, բացեք, մենք կանջատենք։